Ձեռք բերեք Անելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելիս ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։ Բոլորը սպասում էին Դիոնիսի նահատանքին։ Ձևավորվում էր գինե գործությունը։ Արամե գինու դիցաբանություն։ Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, բարի երեկո հարգելի հանդիսատես եւ բարի երեկո այն մարդիկ, ովքեր նայում են YouTube-ով։ Ինչպե՞ս եք։ Ծափարություններից ես կհասկանամ, որ շատ լավ։ Դե քանի որ դուք լավ եք, եկեք այստեղ հրավիրեք Գարիկին եւ Վաչեին։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, դու ինչպե՞ս ես։ Ես շատ լավ։ Վաչե ջան, ինչպե՞ս էր առաջին զգացողությունները եթերից հետո, արդեն մեկ շաբաթ է եթեր ես դուրս գալիս որպես ժյուրի, ոնց է փողոցում ճանաչում են արդեն։ Արդեն տանն են ճանաչում, sense ասեմ։ Իսկ ոնց է նոր գործընկերոջ հետ յոլա գնում եք, դուրս գալիս է։ Նորմալ է, չեմ դժգոհում։ Յոլա իբր կուլտուրական է, յոլա։ Նորմալ։ Նորմալ է։ Այո, Նորոյի հետ նորմալ աշխատում։ Նորո չէ, Վաչե։ Վաչե չէ, ապեր։ Մերսի, որ հիշեցիր, Մայրիկ ջան։ Եկեք ծափարենք Վաչեին եւ Գարիկին եւ ուղեկցենք իրենց համար նախատեսված տեղը։ Խնդրում եմ նստել տղաներ։ Իսկ ես ծանոթացնեմ խաղի կանոններին։ Առաջին փուլում մասնակիցը եթե ծիծաղեցրեց Գարիկին եւ այն տղային, վաստակում է 5000 դրամ։ Երկրորդ փուլում եթե ծիծաղեցրեց, վաստակում է 25000 դրամ, երրորդ փուլում 50000 դրամ, չորրորդ փուլում 100000 դրամ եւ հինգերորդ փուլում 250000 դրամ։ Մենք ունենք նաև եզրափակիչ փուլ, որի ընթացքում մասնակիցը պետք է ծիծաղեցնի Գարիկին եւ Հայկի տեղը նստած տղային միաժամանակ։ Եթե ծիծաղեցրեց, վաստակում է 1 միլիոն դրամ։ Մենք ունենք արդեն անձեռնամխելի գումար, որը 25000 դրամն է։ Եթե մասնակիցը հասավ 25000 դրամին, արդյունքն նա ունի 25000 դրամը, 50000-ի դեպքում պարտվելուց ունի 25-ը, 100-ի դեպքում նույնպես ունի 25000 դրամը։ Պարզ է։ Իսկ ես զբաղեցնեմ ինձ համար նախատեսված տեղը եւ սկսենք։ Այս երկու մոնիտորների օգնությամբ ես ուշադիր նայելու եմ Գարիկի եւ Վաչեի գեղեցիկ դեմքներին։ Եթե նրանք ծիծաղեցին, ապա ես կկանգնեցնեմ խաղը եւ մասնակիցը կհաղթի։ Իսկ ես մասնակցի կողմից եմ։ Կարող ենք սկսել։ Բաղդասարյան Մհեր, քաղաք Կապան։ Ողջունել բոլոր ներկա գտնվողներին ես ցանկանում եմ ողջունել մեր հեռուստադիտողներին եւ Եվրոպայի եւ Ռուսաստանաբնակ մեր հայրենակիցներին։ Ողջույն Մհեր։ Ողջույն Մհեր։ Ողջույն Մհեր։ Մեր շատ շնորհակալություն, որ շատ հեռու տեղից եք եկել մեր հաղորդմանը հյուր։ Շնորհակալություն։ Իրոք շատ գնահատում ենք դա եւ հույսով ենք, որ եթե եկել եք, ուրեմն ունեք հումորներ, որ մտածել եք, սա պետք է տանեմ հասցնեմ, բոլորը տեսնեն։ Ուրեմն ինչ եք անելու շահած գումարով թռնելու եք լուսին։ Անդե հովան։ Ես ուզում ասեի, այնտեղ հով անտեղ արժի թռնել, որտեղ եք աշխատում, пусть тракторы работают, պատասխանել եք դուք, նուրբ, ավելի սիրած մարզաձև հայկական ֆուտբոլ, ազատ ժամանակ հայկական ֆուտբոլը ուրիշ ֆուտբոլ է, կան ֆուտբոլը։ Ազատ ժամանակ ինչով եք զբաղվում հումորներ եմ գրում, էլի պատասխանեք դուք եւ շարունակում եմ Վաչեն։ Եվ շարունակում ես, ինչ երաժշտություն եք լսում, ինչ պատահի եւ ստորակետից հետո ավելացրել եք արագ երաժշտություն։ Ինչևէ, կարող ենք արդեն լսել ձեր
պատրաստած հումորները Մի հարց էլ կա, որ ուզում եմ անդրադառնանք փոքր ժամանակ ինչ եք երազում դառնալ, պատասխանել եք մեծ մարդ։ Ինձ թվում է ձեր երազանքը դրա առջևում է։ Ձեր ցանկանում են կատարվի։ Պատրաստ եք մայր։ Այո։ Առաջին փուլ եւ առաջին 1 րոպեն սկսեցինք։ Ուրեմն ես լավ տղա եմ երկը 15 տարի անց։ Ես լավ տղա եմ։ Ես ունեմ լավ շրջապատ։ Ազգային ժողովում ինձ պարոն Կյաժ են ասում։ Ես ունեմ աղջիկ։ Այն օրը մեկը մոտեցավ աղջիկս ասեց դուր մաթեմ արտագրեմ, ֆազերս էլ գեշկցի ու բենթլիով վրով անցա։ Ես ունեմ iPhone հեռախոս ու одноклассникում իշտ հասանել եմ։ Մեկնում եմ Երևանյան լիճ, սիգնալը քոքում եմ ու ծտերին թրցնում եմ, փախցնում եմ։ Այն օրը երես կանչեց մոտը, շարունակությունը Ստոպ մայր, Վաշեն եւ Գարիկը ծիծաղեցին եւ դուք վաստակեցիք 5000 դրամ։ Շնորհավորում եմ ձեզ, եկեք ծափարենք։ Մայր, մասնակցում ես երկրորդ փուլին, որտեղ կարող ես վաստակել 25000 դրամ։ անպայման։ Եթե չծիծաղեցես, կորցնես 5000-ը։ Գիտեմ։ Ոչինչ։ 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 Երկրորդ փուլ եւ 25000 դրամ սկսեցինք։ Ուրեմն երկու Բաքվի փախստական բալկոնից բալկոն զրուցում են։ Աղջի շուշիկ, ասի փանացի։ Աղջի, ասում են ուգլովին մագազինը մակորից է պրադավատանում։ Դիժե։ Աղջի թաղին գլոխը թայրախոսալի։ Ինչ ես ասում, լոխ արմյասկի языка մուքա, կես ախրանի տարել։ Էդ լալոխ էչ։ Աղջի, են ռեզիներից ունեք։ Ու ռեզիներ։ Եվ մարդկանց կամակաչուն են լցնում։ Ուրեմն մի գայշնիկ էր աշխատում մեր մոտ, միշտ գլխարկի վրայից սրել, գլուխի քորում։ Մեկը տեսավ ասեց, մեղտի դադայ, այդ խեչես փափաղաթանում է տա գլուխդ քորում։ Ես էլ ասում եմ, աշան տղոլակ, դու էր կամակդ քորում ես, շալ վրաթանում։ Ուրեմն երկու հոգի հրապարակով անցնում են, մեկը խմածան, մեկը թոփալ, էլի, ասում են հենց անցնենք։ Ստոպ մայր։ Շնորհակալություն մասնակցության համար, եկեք ծափարենք մայրին բարձր։ Շնորհակալություն մայր։ Շնորհակալություն, որ կապանից եկել եք մեզ մոտ յուր։ Շատ լավ տպավորություններ ունեմ եւ կարելի է ասել շատ հետաքրքիր հաղորդաշար է եւ ինձ թվում է նույնիսկ արտասահմանյան մեր հեռուստադիտողները կարող են գալ եւ մասնակցել, քանի որ կարելի է 6 վայրկյանում 1 միլիոն դրամ 6 րոպեին 1 միլիոն դրամ աշխատել։ Դիմավորեք մեր մյուս մասնակցին, Արտակ Քոչարով, քաղաք Երևան։ Ողջույն Արտակ։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Ոչինչ։ Ոչինչ, Արտակը պատասխանել է ազատ ժամանակ ինչով եք զբաղվում հարցին, հոգի եմ կանչում։ Մենակով ես հիմա դու եկել։ Հա։ Եղավ։ Ազատ չես եղես ընթացքում։ Մանկապարտեզի հանդեսի ժամանակ ում դերն եք խաղացել, հիշում ես ինչ ես պատասխանել։ Չէ։ Ես հիշում եմ, Գագիկ Շամշյանի դու պատասխանել ես։ Հետաքրքիր էր ձեր ամենասիրած ֆիլմը եւ մուլտֆիլմը, մենք ենք մեր սարերը, ամենաշատը ինչից եք վախենում, էլի չես հիշում։ Չէ։ Սկլերոզից դու պատասխանել։ Դե որ չես հիշում սկլերոզից։ Մենք պատրաստ ենք։ Ես նույնպես, մնում է հարցնենք Արտակին։ Արտակ, Պատրաստ եմ։ պատրաստ ես։ Առաջին փուլ եւ 1 րոպե, սկսեցինք։ Ես միշտ էի ասում, որ մեծ փորը ուտելիքից չէ, ուտելիքի համար է։ Ֆրանսիայում մադամ, մադմուազել, Ամերիկայում միս, միսիսկ։ Իսկ մեր մոտ Ազիզ, Ազիզս։ Մեր երեխաները նման են բենզինի գներին, օրեցօր մեծանում են։ Շտապ նորություն։ Չեբրաշկան ընդունվել է աշխատանքին արբանյակային հեռուստատեսություն որպես արբանյակ։ Մարդիկ ասում են, որ ես տարապում եմ ալկոհոլից, բայց դա սուտ է, ես ալկոհոլից հաճույք եմ ստանում։ Հատուկ ճանապարհային ոստիկանության համար հայտնագործվել է ռադար, որը նախապես ցույց է տալիս ինչքան պետք է վճարի վարորդը։
Խորամանկ հայրը անկյունի անցքը թաքցնելու համար տղային անկյուն է կանեցել։ Գլուխդ բարձր պայիր, ասաց դահիճը։ Կյանքը պետք է ապրել այնպես, որ դրա մասին իմանա Google-ը եւ չիմանա YouTube-ը։ Մարդու աչքին խփելով կարելի է փոխել նրա տեսակետը։ Ստոպ։ Արտակ ծիծաղեցրեցին Գարիկին եւ Վաչեին, խնդրում եմ ծափարեք, շնորհակալություն մասնակցության համար։ Շնորհակալություն։ Դիմավորենք մեր մյուս մասնակցին, Հակոբյան Աննա, քաղաք Երևան։ Բարև Աննա ջան։ Բարև ձեզ։ Ողջույն, Բարև, Աննա։ Աննա ջան։ Աննայի հարցերի պատասխանը ձեռագրից զգում եմ, որ ինքն է գրել, բայց չգիտեմ թելադրել թե չէ։ Ինձ թվում է թելադրել։ Ինչ է կանելու շահզգումարով այս փոքրիկ ճկնաղ պատասխաները պահելու եմ նեղորվա։ Աննա ջան, օրինակ ո՞նց ես պատկերացնում քո նեղորը։ Նեղորս այնա, որ եթե տանը քաղցրավենիք չի լինում։ Այսինքն երբ որ չի լինում քաղցրավենիքը, ավտոմատ փողը տալիս ես տնեցիկին, իրան գրում են առնում են։ Տենց է, այս արկած բանն է, ինձ թվում է դու հեսա որ փողը շահես ու գնաս տուն, չի լինելու ձեր տունը քաղցրավենիք։ Ու տենց սիրած մարզաձև լողը, գնում ես լողի։ Ապրես, բա ինչու լողանալով չեկար։ Ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, չարություններ եմ անում։ Ինչ երաժշտություն եք լսում, Աննան պատասխանել է հաճելի երաժշտություն։ Դպրոցում ո՞րն է եղել ձեր չսիրած առարկան, դեռ չեմ անցել։ Մանկապարտեզի հանդեսի ժամանակ ում դերն եք խաղացել, ձկան կարթի։ Փոքր ժամանակ ինչ եք երազում դառնալ, այսինքն հիմա, ատամնաբույժ ինձ վրա բարկացողների ատամները քաշելու համար։ Ճիշտ է։ Եվ ամենաշատը ինչից եք վախենում, մթությունից, բլոճներից։ Դու որ բլոճ ես տենում, կանչում ես որ մաման սատկացնի։ Վախում ես Աննա ջան բլոճներից։ Որ բլոճը Նայած ինձ, հիմա շատ Ամենաշատը վախենալու։ որ բլոճից ես վախում։ տառականներից, Ահա։ Իսկ պապուկներից վախում ես, պապուկ։ Թե չի լինում էլ պապուկ։ Կոմանգության ժամանակը հիմա չկա պապուկ։ Իսկ Աննա- պատկերացնում ես քո նեղորը էսպիսին, որ տունը քաղցրավենիք չկա ու լիքը տառականը։ Ու մութ։ Մոտ։ Լավ Աննա ջան, ապրես որ sense լավ պատասխաններ ես գրել, հիմա արդեն լսենք հումորները։ Պատրաստ ես Աննա։ այո, Ես ազդարում եմ առաջին փուլի 1 րոպեն, սկսեցինք։ յուղ լեռնազորում լրագրող էր եկել եւ ինտերվյու է վերցնում մի տատիկից։ Տատիկ ջան, երբ մանուկ եք մի ժամանակ ախպերներով, ինչ խաղալիքներով եք Ստոպ։ Աննան վաստակեց 5000 դրամ, Գարիկը դեռ ծիծաղում է։ Ինչպես եք։ Ես ուզում եմ տպավորություններով կիսվեք ինձ հետ։ Արցակ ոճով ռաբիզ երգը ինձ միշտ ծիծաղացրել է, երբ որ ես մտքումս անգամ մտածում եմ, էլի։ Շնորհակալ եմ քեզ այս տեքստի համար, ուղղակի։ Աննա դու վաստակեցիր 5000 դրամ։ Շնորհավորում եմ քեզ, մասնակցում ես երկրորդ փուլին։ այո, Եթե կորցնես 5000 դրամը, քաղցրավենիք չես ունենա։ ոչինչ, Պատրաստ ես մասնակցել երկրորդ փուլին։ այո, Եվ այսպես երկրորդ փուլ եւ 25000 դրամ սկսեցինք։ լրագրողուհին հարցնում է այդ տատիկի, տատիկ ջան, երբ մանուկ եք մի ժամանակ ախպերներով, ինչ խաղալիքներով եք սիրում խաղալ, որն էր ձեր հոբին։ Հոբի, մոբի, ջուդումցին, բայց լոբի, սլավ, ծլացա։ Են վախտը, չլիգմա հագնքլալ խաղանում, դանան, որ մորթը մկլալ, տրաղի կհանը մկլալ, փչում մկլալ, փոճիկն սարքում խաղնքլալ անում։ Բալա այսից մատերիալը։ Դեպ սրծարանում, մի մարդ մտնում է սրծարան, մատուցողին հարցնում է, սառը թե ունեք, այո, տտակացրու բեր։ Ուսուցչուհին հարցնում է աշակերտին, ես գեղեցիկ եմ, դա որ ժամանակն է, անցյալ, տիկին անթառամ։
Ուսուցչուհին հարցնում է աշակերտին, ով իրեն իսկապես բութ է համարում, թող կանգնի։ Որոշ ժամանակ անց մի տղա կանգնեց։ Տղա, դու իսկապես թե բութ ես համարում։ Չէ, ուղղակի անհարմար է։ Ստոպ։ Աննա ջան, Ցավոք իրոք։ շնորհակալություն մասնակցության համար, շնորհակալություն կատակների համար, եկեք բարձր ծափանենք Աննային եւ ուղեկցենք։ Շատ ափսոս Աննա ջան, ես շատ կուզեի, որպեսզի դու մեզ գումար ախտեր եւ ունենար քաղցավենիքի եւ տարականի դեղի փող, իրոք եմ ասում։ Բայց շատ լավ ես խաղում, ապրես, բրավո։ Եկեք ծափանենք եւ ուղեկցենք Աննային, շնորհակալություն։ Հաջողություն։ Խորհուրդ կտամ անպայման գամ մասնակցեն, որտեղ վստահեցնում է, որ շատ լավ տպավորություններ իրանք ունենան։ Եկեք դիմավորենք մեր մյուս մասնակցին, Մեյմարյան Արմեն, քաղաք Երևան։ Բարև Արմեն։ Ողջույն Արմեն, ինչ եք անելու շահույս գումարով ծախսել եմ պատասխանել դուք, ազատ ժամանակ ինչ եք զբաղվում, ազատ եմ լինում պատասխանել եք դուք։ Ինչ երաժշտություն եք լսում, կենթանի պատասխանել ես դու, դպրոցում ո՞րն է եղել ձեր չսիրած առարկան, բաց ես թողե, մանկապարտեզի հանդեսի ժամանակում դերն ես խաղացել, բաց ես թողե, փոքր ժամանակ ինչ է երազում դառնալ, թրաշով մարդ։ Ձեր ամենասիրած ֆիլմը կամ մուլտֆիլմը, ինչ։ Նիշուշիցե զոխնեմ։ Նիշուշիցե զոխնեմ։ Սովորաբար պատասխանեք դուք ամենաշատ ինչից եք վախենում թրաշով մարդկանցից, այսինքն մեծացած փոքր երազողներից պատասխանել եք դուք։ Մեծացած իրանից։ Վերջ տղաներ։ Մեծացած քեզանից։ Բա հիմա արդեն կարող ես ասել քո մնացած։ Արմեն պատրաստ ես։ Այո։ Առաջին փուլ եւ առաջին 1 րոպեն։ Սկսեցինք։ Ի պատասխան Եղվարդի Adidas ֆիրմայի բացվել է Վարդենիսի Puma եւ Եղեգնաձորի Զիլի ֆիրմաները։ Մաքսային աշխատողի հետ նարդի խաղացող երիտասարդը դորջարա բերել ու տուգանվել է այն չմաքսազերծելու համար։ Արջը բռնելով վախկոտ որսորդին ստիպված է եղել միջև ուտելը լողացնել նրան։ Ստոպ, Գարիկը ծիծաղեց եւ Արմեն դու վաստակեցիր 5000 դրամ, շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Մասնակցում ես 2-րդ փուլին։ Այո։ Որտեղ կվաստակես 25000 դրամ։ Այո, Եթե չծիծաղեցնես, կորցնես 5000-ը։ Տեղյակ եմ։ Տեղյակ ես։ Այո։ Դե ինչ, կարող ենք սկսել 2-րդ փուլը։ Սկսեցինք։ Հայ երիտասարդը մեկնելով անապա իր կամքից անկախ դարձել է պապա։ Հարբած տերորիստը ռեստորանի մատուցողից պահանջել է լիմոնով ջերմուկ, $1 միլիոն եւ ուղղաթիռ։ Աշխարհի ամենահանգիստ մարդու մահվան փաստը տանեցիները նկատել են միայն 10 օր հետո։ 100,000 դրամը չվաստակած 100 դրամը չվճարած մեքենայի հետևից վազող հայ պարկով շիկա ակամայից գերազանցել է վազքի աշխարհի ռեկորդը։ Հայկ Կասպարովը նոր կլիպ է անել հիշեցնելու համար, որ բացի Արման Բարդումյանից ու Վարդան Սարգսյանից կա նաև ինքը։ Ստոպ։ Շնորհավորում եմ Արմեն, վաստակեցիր 25000 դրամ։ Շնորհակալություն։ Շատ ծիծաղելի կատակ էր, Գարիկ, իսկ դու եկես դուր եկավ։ Չէ։ Ապեր ես էլ եմ ստեմ։ Մենակ Գարիկը ծիծաղեց, վաչի Այստեղ են աստե հայկի տեղը։ Չէ, Արմեն, դու վաստակեցիր 25000 դրամ, այսինքն անձեռնամխելի գումարը արդեն ունես, դու չես կարող պարտվել 25000 դրամը։ Այո, տեղյակ։ Մասնակցում ես 3-րդ փուլին։ Այո, իհարկե։ Որտեղ կվաստակես 50000 դրամ։ Այո։ Տղաներ պատրաստ եք։ Yes։ Մի անգամ այն։ Նշնայեմ։ Չիքնա։ Դե եւ այսպես 3-րդ փուլ եւ 3-րդ 1 րոպեն սկսեցինք։ Ռեստորանի երաժիշտները նվագեցին շատ դառը դուդուկ, կծուկ լարնետ ու թթու դհոլ։ Հոլանդացի ֆուտբոլային մրցավարները խաղը դիտավորյալ սխալ են դատում։ Պարզվել է, որ աշխարհի ամենաարագ վազող երևույթը վազող տողն է։ Հայ երեխաները մեծանալով հասկանում են, որ ձմեռ պապի չկա, մեշոկ պապի չկա ու փող չկա։ Հայտնի է դարձել, որ հայկական բջջային օպերատորներից մեկի ամենաակտիվ բաժանորդը ֆիլարմոնիկն է։ Վերջերս Ստոպ։
Հոբ Արմենը վաստակեց 50,000 դրամ, շնորհավորում եմ Արմեն։ Շնորհակալություն։ Վաչե, քեզ նույնպես շնորհավորում եմ։ Ես դա հենց իմ վրա զգացել եմ այդ իր ասած։ Բայց ես իրոք շատ հետաքրքիր բան ասացիր, ես ուզում եմ հիմա շարունակել խոսքը դիմելով SMS ուղարկող ֆիլհարմոնիկին, ես խնդրում եմ, որ երբ որ SMS եք ուղարկում եւ զանգահարում ենք վերցրեք, որտեվ ես ուզում եի վերջին որ ուղարկել են, ես գնաց չվերցեցիք դուք հեռախոսը, որ ես տոմս վերցնեի ձեզնից։ Իսկ եթե ուղակի SMS եք ուղարկում, շնորհակալություն։ Իսկ ո՞ւմ է ֆիլհարմոնիկի երկրորդ տեղում է, առաջին տեղում Էքսպոն է։ Չէ։ Չէ, լավ, ֆիլհարմոնիկը։ Արմեն, դու վաստակեցիր 50,000 դրամ, շնորհավորում եմ։ Եկեք մեկ անգամ եւս ծափարենք Արմենին։ Պատրաստ ես մասնակցել մյուս փուլին, որտեղ կվաստակես 100,000 դրամ։ Պատրաստ եմ, բայց չեմ ուզում։ Ինչ ես անում այդ փողի սկականից։ Այսօրով 100,000-ից շատ կարողանում ծախսի, չէ՞։ Այո։ Դու էլ նույն լոգիկայով Ես կարողանում եմ ծախսեմ, խոսքը մեր մեջ։ Հա։ Մտածում ես ավելի ծիծաղելի կատակներ չկան։ Չէ, շատ կան ծիծաղելի կատակներ, բայց չեմ ուզում ռիսկի։ Վստահ չես։ Վստահ չէ։ Լավ, եկեք չհամոզենք։ Ամենածիծաղելի կատակը, որ խնդրեմ, կարտաս։ Ինչի համար։ Որ ծիծաղակ։ Կարդամ, ոչ, կարդամ։ Սմա ինչի համար։ Բայց վերջին անգամ հարցնեմ, չես մասնակցում, վերցնում ես 50,000 դրամ։ Չէ, չեմ մասնակցում։ Լավ, եկեք ծափարենք Արմենին։ Ծափարենք։ Լավ, վաստակեց 50,000 դրամ։ Շնորհակալություն։ Եվ Արմենը թող իր ամենածիծաղելի կատակը կարդա եւ Գարիկից եւ Վաչեից վերցնիր վաստակած 50,000 դրամը։ Վերջերս Համլետ Ղուշյանը արթնացել է եւ չի կարողացել հիշել, թե որտեղից է իրեն ծանոթ Համլետ Ղուշյան անունազգանունը։ Լավ, եկեք ծափարենք Արմենին։ Եթե այս կատակը ամենածիծաղելն էր, ինձ թվում է լավ է, որ չմասնակցեցիր, եկեք ծափարենք եւ ուղեկցենք Գարիկի եւ Վաչեի մոտ Արմենին։ Շնորհակալություն։ Իմ տպավորությունները շատ լավն էին եւ ես շատ գոհ մնացի խաղից։ Ճիշտն ասած լարված էի, դրա համար չմասնակցեցի մյուս փուլերին, բայց վստահ եմ, որ կշահեմ։ Կիրակի ԿՏՄ-ը առաջարկում է առանց միջնորդի եւ մատչելի պայմաններով վաճառել ձեր անշարժ գույքը, մեքենան կամ գովազդել ծառայությունը։ Տեղադրելով ձեր հայտարարությունը Կիրակի ԿՏՄ կայքում, որը անշարժ գույքի վաճառքի ամենահաճախ այցելվող կայքն է Հայաստանում, կարճ ժամանակում կգտնեք ձեր գնորդին։ Ձեր ցանկությամբ Կիրակի ԿՏՄ-ի աշխատակիցը կարող է այցելել ձեզ եւ կատարել նկարահանումներ, խնայելով ձեր ժամանակը։ Մանրամասների համար կարող եք այցելել Արշակունյաց 2A մամուլի շենք կամ զանգահարել 56 61 88 հեռախոսահամարով։ Եկեք դիմավորենք մեր մյուս մասնակիցներին։ Ռուշանյան Հարություն եւ Արմաղանյան Հարություն, դուետ Twix։ Բանեմ ձեզ դրաներ։ Ինչպես է, Հարություն եղբայրներն եք, այո։ Դուք ելի մեր մոտ եղել եք, չէ՞ տղաներ։ Հիշեցինք ձեզ։ Հիշեցինք։ Ջրի ճամփա եք սարքել, էլի։ Սիրած մարզաձևը, քանի որ ես այն անգամ չեմ եղել, չգիտեմ ինչ եք պատասխանել, դրա համար հարցնում եմ։ Ուրեմն Հարությունը պատասխանել է մեծ թենիս, շատ հումորով պատասխան։ Ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, կախված է թե ինչքան ազատ ժամանակ ունեմ, եւս մի դիպուկ, ոնց որ ասում են, ինչ երաժշտություն եք լսում, հիփ-հիփ, գրել են, հա։ Ճիշտն ասած, ինչա դպրոցում որն է եղել ձեր չսիրած առարկան, գծագրեր չէի կարողանում գծել։ Կիսվել են։ Մի քանի հարց է դու տուր, չգիտեմ։ Մի բան է ես ասեմ ախպորս։ Սիրած մարզաձև, Արմանին ենք արդեն անցնում։ Ես հենց արագ կարդամ, որը լավ եղավ, կանցեմ։ Ազատ ժամանակ ինչով եք զբաղվում։ Ինչ երաժշտություն եք լսում։ Դպրոցում որն է եղել ձեր չսիրած առարկան։ Էդի բես լավն է։ Երկուստ էլ լավ, շատ հետաքրքիր պատասխաններ եւ արդեն կարող ենք ներկայացնել։ Տղաները, միջև սկսելը ինչու է ձեր դուետի անունը Twix։
Մեր դուետի անունը Twix է, քանի որ Twix-ի գաղափարն ենք մենք որպես վերցրել, այսինքն մի տուփում հավերժ երկուսով, իսկ մենք էլ մի բեմում հավերժ միասին։ Եվս մեկ հումորով պատասխան։ Շնորհավորում ենք ձեզ։ Մեկ էլ Twix-ի ճակատագիրը գիտեք, չէ՞, որն է, որ միշտ աշխատանքի ժամանակ երկու հոգի աշկով են անում իրար ու ուտում են։ Բայց մենք միշտ համեղ ենք։ Չէ, լավ, տենց չխորանանք տղեկ։ Մենք աչքով չենք անի։ Բայց եթե դες Աշկով չենք անում։ եթե երկու հոգիներ իմաստը կարեք bounce ել դնեիք։ Չէ, բաունցին իրար հետևից է։ Իսկ մենք Հազիվ մի հատ լուրջ բան ասեցիր։ Լավ տղաներ։ Չէ, հաստատ ձեզնից մեկը չի համաձայնվել, եկեք շացնենք ով։ երկուսս էլ Հասկացանք։ Պատրաստ եք տղաներ։ իհարկե։ Վստահ եւ բարձր ձայնով։ Այո։ Լավներ։ Եվ այսպես առաջին փուլ եւ առաջին մեկ րոպեն սկսեցինք։ Ուղղակի պարզապես հումորներ։ Երեք ոստիկանություն մի հասար սուրզանք հնչեց, ոստիկանները անհանգստացան եւ որոշեցին չպատասխանել զանգին։ Իդեալական տղամարդը չի ծխում, չի խմում, չի խաղում համակարգիչ եւ ընդհանրապես գոյությունը չունի։ Տերորիստները ներխուժել են գինու օղու կոմբինատ եւ արդեն 5 օր է չեն կարողանում ստույգ ներկայացնել իրենց պահանջները։ Շատ լավ բաներ վերցեցին աշակերտներ։ Ստոպ։ Հրհրում է Գարիկը։ Գարիկը ծիծաղեց եւ դուետ Twix-ը վաստակեց 5000 դրամ։ Շնորհավորում եմ ձեզ տղաներ։ Շնորհակալություն։ Շատ լավ բաներ եք կարդաս, հետո ձգնորս է։ Տղաներ, Այո, պատրաստ եք մասնակցել երկրորդ փուլին։ կփորձենք։ Եթե չծիծաղեցնեք, կորցնեք 5000 դրամը։ Ոչինչ։ Ոչինչ։ Իսկ եթե ծիծաղեցնեք, Կվաստակենք 25000։ Ոչինչ։ Ոչինչ, բացի։ Սկսում ենք երկրորդ փուլը։ Սկսում ենք։ Այո։ Եվ այսպես երկրորդ փուլ եւ երկրորդ մեկ րոպեն սկսեցինք։ Շատ լավ բաներ վերցեցին աշակերտներ իրենց ուսուցիչից, բջջային հեռախոս, ժամացույց եւ բոլոր ոսկիները։ Ձկնորսը բռնելով 5 մետրանոց ձուկ Խաղաղ օվկիանոսի ափերից ստիպված կատարեց նրա 3 ցանկությունները։ Աշխատանքը կապիկին դարձեց մարդ, հատկապես նրանք շատ են տանջվում Եվրոպայում, իսկ Աֆրիկայում լավ էլ թամբլություն են անում։ Հոփ բառը մոգական բառ է, այն միացնում է զուգահանի լույսը։ Բուբլիկ, ծաղրում են երեխաները, չմտածելով, որ Պրանիկը մահացու վիրավորված է։ Փողը հիմարություն է։ Մտնում ես խանութ ու հիմարությունը չի հերիքում։ Կարող եք ասել, թե ինչու է շունը լպստում իր մաշկը, քանի որ գիտի 5 րոպե հետո իր տիրոջ դեմքն է լպստելու։ Այսօր թենիսի կորտերից մեկում հեռացեցին մի տղա ֆանատի, որը ճչում էր Շարապովայի հետ հավասար։ Կենթանաբանական այգում պահանջվում է։ Ստոպ տղաներ, ցավոք, դուք կորցրեցիք 5000 դրամը, բայց շնորհակալություն ձեզ մասնակցության համար։ Եկեք հարություններին ծափարենք եւ ուղեկցենք։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Հաղորդումից ունենք շատ լավ տպավորություններ, շատ լավ հաղորդում է, ցանկալի կլինի, որ այսպիսի հաղորդումներ Հայաստանում շատ լինեն, հումորային լավ հաղորդում է, եւ մենք շատ ենք հավանում այս հաղորդումը եւ միշտ դիտում ենք ու մեր համար շատ հաճելի է։ Եկեք դիմավորենք մեր մյուս մասնակցին, Աբրահամյան Հայկ, Լեռնային Արցախ։ Բարև Հայկ ջան։ Բարև Հայկ։ Արցախից ես։ Այո։ Ինչ կխմես։ Ոչ մի բան։ Գարիկը եւ Վաչեն հարցնում են քեզ։ Ես հարցեր չունեմ։ Ինչ եք անելու շահած գումարով, Հայկը պատասխանել է ընտանիքով գնալու ենք հանգստանալու։ Դες ճախորժակ ունես Հայկ ջան։ Հասկացանք, որ Արցախից ես։ Ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, գնում եմ ընկերուհուս տուն։ Էդի փոխաբերական իմաստով։ Փոխաբերական այսինքն ընկերոջը տուն։
Այդ ո՞րն է։ Այսինքն չի գնում։ Այսինքն Չի գնում։ Այսինքն չի գնում։ Ինչ երաժշտություն եք լսում, ռեփ, չեմ լսում ռաբիզ, դպրոցում որն է եղել ձեր չսիրած առարկան ցուցափայտը, մանկապարտեզի հանդեսի ժամանակում դեր եք խաղացել, դեր չեմ խաղացել, երգել եմ, պապս, բայց հիմա ֆուտբոլիստ, փոքր ժամանակ ինչ էի երազում դառնալ, փոքր ժամանակ ինչ էի երազում դառնալ, պապա, բայց հիմա ֆուտբոլիստ, ինչու փոշմանեցիր։ Բայց կարող ես համատեղել։ Հա, իրոք, համ պապա կդառնաս, համ ֆուտբոլիստ։ Ամենաշատը ինչից եք վախենում, դու պատասխանել ես ասա, հիշում ես։ Քնած մարդուց դու պատասխանել ես։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Ճիշտ է, Հայկ ջան, հումորները քոնն են, թե տարբեր խառը։ Իմն է։ Քոնն են, ապրես, դե։ Պատրաստ ես։ Այո։ Առաջին փուլ եւ առաջին 1 րոպե սկսեցինք Հայկ։ Պարզվել է, որ ռեպեր Պիտբուլը ստաֆի խառնուրդ է։ Մոնալիզա Եգիպտի գաղտնիքը Սերգեյ Դանիելյանի սանրվածքի մեջ է։ Շատ լպիրշ օլիգարխ հայկական շոու բիզնեսը խառնեց, կիսեց եւ բաժանեց։ Մուկ ուտելով հոլանդական պանիրը սկսեց այլ աչքերով նայել իր ընկերոջը։ Ինքնասպանություն գործած թմրամոլը հայտնվել է հրաշքների աշխարհում։ Իրականում Բելը վիրավորվել է Հայկի տեսքից, նայվածքից ու սանրվածքից։ Պարզվել է, որ Անահիտ Աստվածու արձանին ձեռքերը գողացել է կրնատ աղջիկը։ Ավետ Բարսեղյանը իր վեհության հեզ բարսունքից ընկնելով կոտրել է աջ ոտքը։ Հարսանիքի ժամանակ Փեսան կտրուկ արգելակելով մեքենան հասկացավ, որ իրականում հանդիպել էր երազանքների Մարիանային։ Հայկական շոու բիզնեսի մեջ իրական բոցերը ամ Թինաքեյը։ Ստոպ, ցավոք Հայկ կներես, բայց դու կարողացար ծիծաղեցնել Գարիկին եւ Վաչեին, ցավոք հեռանում ես ձեռն ունայն այստեղից, եկեք ծափարենք։ Շնորհակալություն, որ եկել ես, Հայկ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դիմավորենք մեր մյուս մասնակցին, Նիկողոսյան Գոհար, քաղաք Երևան։ Ողջունում եմ բոլորին։ Ողջույն Գոհար։ Ողջույն Գոհար ջան։ Կրթությունը բարձրագույն, հեռախոս համար ուրիշի ինչ։ Ուրիշի շատ ունեմ, իմը, չէ, Հետո թվերնիկը, հարևան, աղջկա Լիլիթի համարը, մնայուն աշխատանք, սակայն անփոխարինելի եմ, որպես ձախորդ ֆանոս, հետո յոգա, ինչ եք անելու, ուզում եմ իրար հետ գրել եք, շատ խիտ գրած է, մենք նույն ձև կարդում ենք, էլի ոնց գրած է, սիրած մարզաձևը յոգա, հետո բոլոր ժողովրդական երգերը, դասական ջազ բլյուզ եւ ռազմագիտություն, բայց մանկապարտեզ չեմ գնացել, Փարաջանով մոռացված նախնիներ, դառնալու եմ պապիկ, որ մեծանամ, զգույշ եմ քայլում, ամենաշատը վախենում եմ սխալ խոսալուց։ Ստորագրություն։ Ճիշտ է։ Ամեն դեպքում շատ հետաքրքիր էր, մենք պատրաստ ենք։ Ուրեմն Իսկ դուք պատրաստ եք։ ես պատրաստ եմ միշտ։ Բրավո։ Եկեք ծափարենք։ Ուրեմն եթե դուք միշտ պատրաստ եք, ես արագ եւ աննկատ եմ ասելու առաջին փուլը երբ է սկսում։ Պատրաստ եք։ Այո։ Դեռ չի սկսել, բայց առաջին փուլը։ Առաջին փուլ եւ 1 րոպե սկսեցինք։ Հայտարարություններ։ Կկարեմ շամպայնի վերարկու։ Տղու առիթով կոճակները աչից, աղջկանը ձախից։ Կկարեմ շան, կատվի, կապիկի բլուսկա, շորտիկները անվճար են, յուբկեքը բրենդ են։ Ստոպ, Վաչեն ծիծաղեց եւ դուք վաստակեցիք 5000 դրամ, շնորհավորում եմ։
Վաչե, ինչու էր քայքայվում։ Դրա պատասխանը չգիտեմ, ես ջրիկ եմ, երևի դա չգիտեմ, չեմ կարա պատասխանեմ, իրոք դուրս եկավ այդ առաջին հենց։ Ծորում էիր։ Այո։ Իսկ Գարիկը ոչ։ Ինչ ոչ, դու էլ էիր ծիծաղում ոսմո։ Պատրաստ եք մասնակցել երկրորդ փուլին։ Այո։ Եթե չծիծաղեցնեք, կորցնեք 5000-ը, բայց եթե ծիծաղեցնեք, կվաստակեք 25000 դրամ։ Պատրաստ եք։ Հա, պատրաստ եմ։ Ինչպես։ Հա, պատրաստ եմ, միշտ էլ պատրաստ եմ։ Եվ այսպես երկրորդ փուլ եւ երկրորդ 1 րոպե սկսեցինք։ Կենթանաբանական այգում կաշխատեմ ուխտ նստեցնող, ուխտ կանգնեցնող։ Sit down, stand up. Sit down, stand up. Stop. Ծիծաղեց նույնիսկ ես եւ դուք մասնակեցիք 25000 դրամ, շնորհավորում եմ։ Եկեք բարձր ծափարեք։ Շատ բարձր։ Բայց կիսատ մնաց։ Կներեք, որ խնդրեմ եւս մեկ անգամ կասեք նստել եւ կանգնել անգլերեն։ Sit down, stand up. Չէ, հիմա նորմալ էր։ Դուք վաստակեցիք 25000 դրամ։ Մենք հետ ենք վեկանում, հիմա նորմալ էր, հետ ենք վեկանում 25000։ Պատրաստ եք մասնակցել երրորդ փուլին, որտեղ կարող եք վաստակել 50000 դրամ։ Պատրաստ եմ։ Այս փուլում չեք կորցնի գումար, քանի որ 25000 դրամը անձեռնամխելի էր։ Դե ինչ, երրորդ փուլ, տղաներ, պատրաստ եք, 1 րոպե, Գարիկի եւ Վաչեն։ Ես ուխտին կիսատ թողեցի։ 1 րոպե։ 1 րոպե։ Գարիկ եւ Վաչե։ Դուք ժամանակից շուտ ծիծաղեցիք, պիտի ասեի։ Գարիկ եւ Վաչե, պատրաստ եք։ Այո, պատրաստ ենք։ Պատրաստ։ Երրորդ փուլ եւ երրորդ 1 րոպեն սկսեցինք։ Կկարեմ ուխտի թաշկինակներ։ Բայ։ Մեզ հարկավոր են լյարդի եւ լեղապարկի քարեր բիժու պատրաստելու համար։ Հա, մեկ էլ գովազդ։ Տատուի գովազդը։ Ես չեմ սիրում պապուս տատուն, որովհետև չունի, ես սիրում եմ պապուս տատուն, որովհետև ունի։ Ստոպ, դուք վաստակեցիք 50000 դրամ, բայց իրոք ես չգիտեմ դուք ինչպես վաստակեցիք 50000։ Պետք ասեք ինչ եք անում, իրոք։ Ինչ եք ուզում դուք մեզանից։ Ախր մոտ մի 30 էջմի տետրի մեջ է, մի 40 մի փոքր բլոկնոտի, բայց հորինում եք դուք։ Ինչ է պատահել։ Գարիկ Իչևե լավ ասակեց 50000 դրամ։ Շնորհավոր։ Եկեք ծափարենք։ Հաղթողին չեն քննադատում։ Այո, բայց հերոստատիտողները համոզված են, որ չեն հասկանալու սա ինչ է կատարվում։ Ինձ էլ է թվում, որ չեն հասկանալու, թե ինչու են Գարիկն ու Վաչեն ծիծաղում։ Դե ինչ մասնակցում եք 4-րդ փուլին, որտեղ կարող եք վաստակել 100000 դրամ, թե վերցնում եք գումարը։ Մասնակցեմ։ Բայց եթե չծիծաղեցնեք, կորցնեք 25000 դրամ։ 25000 կունենամ։ Պատրաստ եք։ Հա։ Եվ այսպես 4-րդ փուլ 100000 դրամ։ Սկսեցինք։ Վաճառում եմ տան դեմք եւ տակ։ Մյուս 3 պատերն ու առաստաղը բացօթյա հարմարություններով։ Մի ցուցանակից, որ փողոցում եմ տեսել, աղբը օգտագործել խնայողաբար։ Վաճառում եմ կոյուղիս, սեփականաշնորհված է։ Պահանջվում են, չծիծաղակ, պահանջվում են վրա փրշտացողներ Սաբրը խեր է հաղորդաշարի համար։ Կենթանաբանական այգու պահակի համար պահանջվում է տնական կյանքի ընկերուհի, թույլատրվում է խրխնջալ եւ զռալ։ Կընդունենք կանխիկ ծիծաղ, ժպիտը փրտկոցը խինդը հռիռը քրքիջը տզոցը ապառիկով։ Կպատրաստեմ պայուսակի ֆինդու ֆլյուշկաներ։ Ստոպ, Գարիկը եւ Վաչեն իմունիտետ ձեռք բերեցին, ինձ թվում է, բայց
Դուք ունեք 25000 դրամը, որը անձեռնամխել էր, կարող եք վերցնել Գարիկից եւ Վաչեից։ Խնդրեմ ծափարենք։ Բրավո։ Շնորհակալություն մասնակցության համար։ Շնորհակալ եմ բոլորին։ Ես շատ եմ սիրում հումոր, հատկապես վիտամինի, ու երբ լսեցի, ասենք առանց կոմպլեքսավորվելու, մի քանի օր երջանիկ էի, որտեղ անդադ մտքեր էին գալիս եւ նախընտրում էի իմպրովիզները։ Այն ամենը, ինչ որ ոչ ոք մինչեւ հիմա ասենք չեմ լսել, որ ասեն, անեկդոտներ, բաներ, շատ բաներ կային մոտս, բայց նախընտրեցի, որ իմպրովիզացիաներով, իմ սեփական, ասենք հումորներով կամ մասնակցեմ։ Մենք ունենք նորամուծություն մեր հաղորդման մեջ, Կիրակի ԿՏՄ կայքը նվեր է սահմանել չհաղթած մասնակիցներից ամենալավագույնի համար։ Նրանք ընտրել են թե ով է եւ պետք է նվեր տան։ Խնդրեմ, կարող եք գալ այստեղ եւ ծափարենք Կիրակի ԿՏՄ-ին։ Բարև ձեզ։ Անցած շաբաթ ձեր գործընկերուհին էր։ Այո։ Ես հարգելի պատճառներով բացակայի անցած շաբաթ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Կարող եք ասել ով է այդ մասնակիցը, որ արժանանելու է այս բնակարանին։ Իհարկե։ Կիրակի ԵՄ սահմանել է հատուկ մրցանակային մասնակցի համար, որը չկարողացավ ծիծաղեցնել ժյուրիի անդամներին, սակայն արժանացավ մեր համակրանքին։ Ով է նա, ով է։ Եվ այսպես այդ մասնակիցն է Աննա Հակոբյանը։ Ծափարություններով այստեղ են գրավիրում Աննային։ Բարև Աննա ջան։ Ինչպե՞ս ես։ Գիտես ինչա մեջ է, քաղցրավենիք, տորթա մեջ է, ու լիքը տարական, ծափար եք Աննային, էլի ինչ-որ բան եք։ Ուզում ենք ավելացնել, որ Աննան մրցանակը ստանում է ոչ թե իր հումորների, այլ իր դերասանական լավ տաղանդի համար, եւ Աննա ջան, հանձնում ենք քեզ այս կտրոնը, ըստ որի դու 6 ամիս իրավունք ունես անվճար տեղադրել հայտարարություններ Կիրակի ԵՄ կայքում։ Քեզ էլ շնորհակալ։ Կարող ես վերցնել։ Ծափար ենք Աննային, շնորհակալություն այդեն Կիրակի ԿՏՄ կայքին։ Եթե դու ամեն անգամ մեր հաղորդումը նայում ես թաքուն ձայնը իջացրած միայնակ ու քո սենյակում, ապա ես կասեմ, ըստ չհասկացամ ես ինչի տեղ ես դրել։ Եթերում է կանխիկ հումորը, կհանդիպենք մյուս շաբաթ։ Ձերք բերեք Անելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելիս ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։ Բոլորը սպասում էին Դիոնիսի նահատանքին։ Ձևավորվում էր գինե գործությունը։ Արամե գինու դիցաբանություն։